Բարև ձեզ, եթերը շարունակում է Հորիզոնը։ Հայաստանում նոյեմբերի 18-ից 19-ը կանցկացվի Եվրասիական միջկառավարական խորհրդի տեսակապակցության վարչապետը հանձնարարականներ է տվել արտաքին գործերի, արտակարգիրավիճակների, պաշտպանության, առողջապահության, ֆինանսների նախարարներին, արտգործնախարարության պետական արարողակարգի ծառայության պետին, պետական պահպանության ծառայության պետին, ոստիկանության պետին, քաղաքացիական ավիացիայի կոմիտեի նախագահին։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հետ Փարիզում առանձին հանդիպումներից հետո հանդես են եկել հայտարարությամբ։ Համանախագահները և արտգործնախարարները շարունակել են Նյու Յորքում սկսված քննարկումները ապա էսկալացման ուղղությամբ հնարավոր մի շարք միջոցառումների և այդ գործընթացում հետագա քայլերի վերաբերյալ։ Ներառյալ այս ձևաչափով հանդիպումները և համանախագահների առաջարկած հայցը տարածաշրջան, ասված է հայտարարության մեջ։ Համանախագահները արտգործնախարարների հետ քննարկել են նաև նոյեմբերի 9-ի հայտարարությամբ կողմերի ստանձնած պարտավորությունների կատարման ընթացքը, այդ թվում ականազերծման, անհետ կորածների, պահվող անձանց, տեղահանվածների, կամավոր վերադարձև, պատմական մշակութային վայրերի պաշտպանության հարցերը, կողմերին կոչ են արել նաև ապահովել միջազգային մարդասիրական կազմակերպությունների անխոչընդոտ մուտքը։ Համանախագահները նաև ընդգծել են սադրիչ գործողություններից և հռետորաբանությունից խուսափելու կարևորությունը։ Արարատ Միրզոյանը Փարիզում հանդիպել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրեն Հազուլեի հետ, հանրադարձ է կատարվել ադրբեջանական վերահսկողության տակ անցած տարածքներում հայկական պատմամշակութային և կրոնական ժառանգության պաշտպանության խնդրին։ Միրզոյանը շեշտել է, որ Արցախի հայկական պատմամշակութային կոթողների ադրբեջանի կողմից դիտավորյալ ոչնչացման և ինքնության խեղաթյուրման պայմաններում միջազգային հանրության կողմից կանխարգելիչ քայլերի իրականացումը հրամայական է, նաև ընդգծել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ակտիվ ներգրավվածության տարածաշրջան անկախ գնահատման առաքելություն ուղարկելու գլխավոր տնօրենի առաջարկի իրականացման կարևորությունը։ Միրզոյանը նոյեմբերի 11-ին հանդիպել է ֆրանսահայ կազմակերպությունների համակարգող խորհրդի հետ, քննարկվել են Հայաստանի առջև ծառացած մարտահրավերներին, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրին, Հայաստան սփյուռք համագործակցության ու ֆրանսահայ համայնքին վերաբերող հարցեր։ Նախարար Միրզոյանը հանդիպել է նաև Պաղեստինի արտգործնախարարի հետ, նրանք հանրադարձել են փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հարցերի, կարևորել հայ-պաղեստինյան քաղաքական երկխոսության խորացման ուղղված քայլերի ձեռնարկումը։ Միացյալ Նահանգների Սենատի զինուժի հարցերով հանձնաժողովը կքննարկի հայամետ 3 կարևոր փոփոխություն, որոնք վերաբերում են Ադրբեջանին և Թուրքիային։ Հայդատի գրասենյակը հայտնում է, որ խոսքը Միացյալ Նահանգների կողմից Ադրբեջանին ռազմական օգնության դադարեցման, Թուրքիայի մարտահրավեր անօթաչուներում ամերիկյան մասերի և տեխնոլոգիաների կիրառման հետաքննության, ինչպես նաև Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտին պատերազմական անցագործությունների վերաբերյալ զեկույց կազմելու մասին է։ Բելարուսը առաջարկում է Եվրամիության հետ ուղիղ բանակցությունների գնալ, մյուս կողմից սպառնում է փակել Եվրոպա մտնող գազը։ Բելարուսի հետ առանց այն լարված հարաբերությունները առավել սրվել են հայ երկրի Եվրամիության մի քանի երկրների հետ սահմանին տիրող ճգնաժամի պատճառով։ Բելարուսի Լեհաստանի հետ սահմանին փախստականների խնդիրը առավել մեծ լարվածություն է առաջացնում։ Մինսկում առաջարկ են ներկայացրել ուղիղ բանակցությունների գնալ Եվրամիության երկրների հետ, որպեսզի հնարավոր լինի ստեղծված իրավիճակից ելք գտնելու համար ճանապարհային քարտը ես մշակել։ Բացի դրանից Մինսկը առաջարկել է, որ փախստականների խնդրի լուծմանը միանան ՄԱԿ-ի մարդու իրավունքների և փախստականների հարցերով հանձնակատարները։ Արևմուտքում կարծում են, որ իրականում Բելարուսը հիբրիդային հարցակում է իրականացնում Եվրոպայի նկատմամբ, խրախուսելով մերձավոր արևելքից եկած փախստականների իր տարածքով մուտքը դեպի Եվրամիություն։ Դրան զուգահեռ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամներից Մեծ Բրիտանիա, Միացյալ Նահանգները և Եվրամիության անդամ երկրները հայտարարել են, որ սահմանին տիրող իրավիճակի պատասխանատվությունը կրում է Բելարուսը։ Այդ հայտարարությանը միացել են նաև եվրոպական այլ երկրներ։ Ըստ փաստաթղթի, Բելարուսը մարդկանց գործիք է դարձրել և նրանց կյանքն ու բարեկեցությունը սպառնալիքի տակ են դրված հանուն Բելարուսի քաղաքական շահերի։ Երկրները դատապարտել են և առաջարկել միջազգային նոր պատժամիջոցներ ձեռնարկել։ Դրանք կարող են պատրաստ լինել մինչև երկու շաբթի։ Այդ պատժամիջոցների շարքում կարող է դիտարկվել հետևյալ տարբերակը՝ արգելել միգրանտների
տեղափոխման համար միջազգային ավիափոխադրումների իրականացումը Մինսկի օդանավակայանով։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն պատասխան սպառնալիք է ներկայացրել, նշելով, որ կարող է փակել Եվրոպա գազի իր առանցումը։ Մենք Եվրոպային տակացնում ենք, նրանք մեզ սպառնում են, որ սահմանը կփակեն։ Իսկ եթե մենք բնական գազը փակենք, ուստի ես Լեհաստանին, լիտվացիներին եւ այլ անգլուխներին խորհուրդ կտայի մտածել, հետո խոսել։ Միաժամանակ Լուկաշենկոն կարգադրել է սահմանի մոտ զորք տեղակայել։ Մենք պետք է տեսնենք, նաև կանխատեսենք, որպեսզի այնտեղ սահմանին մի պատերազմ չստեղծեն, իսկ մենք անպատրաստ լինենք։ Լուկաշենկոյի հատկապես գազի մասին սպառնալիքները որոշակի անհանգստություն են առաջացրել Եվրոպայում։ Եվրամիությանը վախեցնելը անթույլատրելի է, մեզ չպետք է վախեցնեն Լուկաշենկոյի սպառնալիքները։ Գազի տարածման հնարավոր արգելքը Եվրոպայում գազի պակասի եւ էլեկտրաէներգիայի գների բարձրացման ֆոնին մասնագետների կարծիքով կարող է աղետալի հետևանքներ ունենալ։ Միաժամանակ նրանք կարծում են, որ այդ տարածվող գազն իրականում ռուսականն է, հետեւաբար բոլոր հարցերը Մոսկվայում են որոշվում, իսկ ռուսական իշխանությունները իրենց առավել պրագմատիկ են բախում։ Տեսնյալ Ագուլյան, Հորիզոն։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը քննադատել աշխարհում կորոնավիրուսի դեմ իրականացվող պատվաստումային գործընթացը, նշելով, որ այն ոչ հավասար տեմպերով են տանում և միլիարդավոր մարդիկ դեռ սպասում են առաջին դեղաչափ ստանալուն։ Այս անհավասարությունը Գուտերեշը անվանել է բարոյական սխալ և կոչ արել միջազգային հանրությանը մշակել պատվաստման միջազգային ծրագիր, որը թույլ կտա առնվազն կրկնապատկել պատվաստանյութերի արտադրության և բաշխման տեմպերը, ինչը 2022 թվականի առաջին կեսին կապահովի աշխարհում պատվաստված բնակչության 70% ցուցանիշ։ Ավելի վաղ Գուտերեշը հայտարարել էր, որ մարդկությունը իր ողջ պատմության ընթացքում երբեք չի գտնվել նման վտանգի մեջ, ինչպես հիմա։ Նրա խոսքերով դրա պատճառներն են կորոնավիրուսը, կլիմայական ճգնաժամը, իրավիճակը Աֆղանստանում, Եթովպիայում, Եմենում, ինչպես նաև մարդկանց սապատեգատվությունը։ Երեկ Հայաստանում արձանագրվել է կորոնավիրուսից մահվան դեպքերի նոր հակառեկորդ, գրանցվել է 78 մահվան դեպք 8 այլ հիվանդության պատճառով։ Ընդհանուր հարմամբ երեկ կատարվել է 11431 տեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1309 նոր դեպք, ինչը կազմել է տեստավորվածների 11.5%-ը։ Հաստացի հիվանդների թիվը այսօրվա դրությամբ 28625 է։ Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունը շրջաբերական ընկերություն է ուղարկել բարձրագույն հետբուհական մասնագիտական կրթական ծրագրեր իրականացնող կազմակերպություններին և առաջարկում է նոյեմբերի 15-ից բարձրագույն և հետբուհական մասնագիտական ուսումնական հաստատություններում ուսումնական գործընթացը կազմակերպել առկա ուսուցմամբ։ Երևանի քաղաքապետին իրավասություն է վերապահվել և փոփոխել, լրացնել, ուժի կորցրած ճանաչել, մինչև 2008 թվականը մարզպետի կարգավիճակ ունեցած Երևանի քաղաքապետի, Երևանի քաղաքային և շրջանային խորհրդների կողմից ընդունված և իրավական ուժը պահպանած ակտեր, ինչպես նաև ապահովել դրանց կատարումը։ Այս մասին ազգային ժողովի գլխադասային հանձնաժողովի նիստում ներկայացնելով համապատասխան նախագիծը ասել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ։ Բովանդակությունը կանգնում է նրանով, որ մինչև 2008 թվականը Երևանում ամբողջական տեղական ինքնակառավարման համակարգի ներդրումը մենք Երևանում ունեինք Երևանի քաղաքապետ պետական տարածքային կառավարման մարմնի կարգավիճակով և ունեինք թաղային համայնքներ որպես լիարժեք տեղական ինքնակառավարման մարմիններ և բնականաբար Երևանի քաղաքապետը, քաղաքապետարանը ունի որոշակի ծավալով ընդունված իրավական ակտեր, որոնց իրավահաջորդը Երևանի քաղաքապետը որպես տեղական ինքնակառավարման մարմին չի հանդիսանում։ Այդ ակտերից որոշակի մասը ունեն իրավական ուժ, դրանք գործող իրավական ակտեր են, կարգավորում են որոշակի հարաբերություններ քաղաքացիների, տնտեսվարողների, սուբյեկտների և Երևանի քաղաքապետարանի, որպես կրկնում եմ, տարածքային պետական կառավարման մարմին և իրենք ամբողջությամբ լեգիտիմ են։ Սակայն և դրա իրավահաջորդը բնականաբար հանդիսանում է Հայաստանի Հանրապետությունը, իդեմս Հայաստանի Հանրապետության կառավարության և ամեն կոնկրետ դեպքում իր լիազորված մարմինների։ Բայց շատ հաճախ այդ իրավական ակտերում անհրաժեշտ է լինում կատարել որոշակի ուղումներ, փոփոխություններ, հիմնականում տեխնիկական բնույթի փոխվում են փողոցների անուններ, փոխվում են
ամենատարբեր հողային հարաբերություններ եւ իրավական ակտերը հակուղային վիճակում են հայտնվում, որովհետեւ նրանցում փոփոխություններ կատարելը դառնում է անհնար, այնուամենայնիվ, որովհետեւ ինստիտուտով ընդունել է իրավական ակտը չկա, իսկ այն ինստիտուտը, որը այսօր պատասխանատու է իրավահարաբերությունների համար, մասնավորապես հասցեներ, հողեր, սխեմաներ, հատակագծեր եւ այլն, այդ իրավասությունը չունի։ Հայաստանի քնչական կոմիտեն հայտնում է, որ Երևանում տեղի ունեցած 4 անձնիսպանության գործի շրջանակներում կա եւս մեկ ձերբակալված 19-ամյա տղամարդ, ով դեպքի օրը աճսերունքի դրսային մակերեսի հերազենային վնասված կախտորոշմամբ տեղափոխվել էր Հերացի թիվ 1 հիվանդանոց։ Հիշեցնենք, որ նոյեմբերի 11-ին 6 անձ հերազենային մարմնական վնասվածքներով բուժօգնության էր ընդունվել թիվ 1 համալսարանական հիվանդանոց եւ Միքայելյան վիրաբուժական ինստիտուտ, նրանցից 2-ը գիտակցության չգալով մահացել էին, եւս 2 տղամարդու դիակ հայտնաբերվել էր դեպքի վայրում։ Նշված քրեական գործով ձերբակալվել է 5 անձ, նախաքննությունը շարունակվում է։ 2022 թվականի աշխարհի առաջնության ընտրական փուլի հերթական տուրում Հայաստանի ազգային հավաքականը սեփական հարկի տակ անսպասելիորեն 0-5 խոշոր հաշվով պարտվեց Հյուսիսային Մակեդոնիայի ընտրանուն։ Տուրի մյուս խաղում գերմանացիները ոչ ֆուտբոլային 9-0 հաշվով հաղթեցին Լիխտենշտայնին, իսկ հար ռումինացիները սեփական հարկի տակ չկարողացան հաղթել իսլանդացիներին։ Խաղը ավարտվեց 0-0 հաշվով։ Ռումինացիների նվերը, սակայն, մեր հավաքականին չհասավ, դրանից օգտվեցին Հյուսիս Մակեդոնացիները, որոնք վերջին տուրից առաջ շրջանցեցին Ռումինիային եւ այժմ երկրորդն են մրցաշարային աղյուսակում ու այս պահի դրությամբ ավելի մեծ շանսեր ունեն եզրափակիչ փուլ դուրս գալու համար։ Իսկ Հայաստանի հավաքականի համար պայքարը ըստ էության ավարտված է։ Արտակարգ իրավիճակների նախարարությունն էլ տեղեկացնում է, որ Հայաստանի տարածքում ավտոճանապարհները հիմնականում անցանել են Գեղարքունիքի, Սյունիքի մարզերի Զանգեր, Գորայք, Տաթև, Աղվանի ավտոճանապարհներին եւ Մեղրու Սար կոչվող տարածքում մերկասառույց է խորհրդետրվում վարորդներին երթևեկել միայն ձմեռային անվադողերով։ Այսքանը կհանդիպենք ժամը 18-ին։Շանտ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։